Աչարը հարդահել այլև ամբողջ քաղաքը, որպեսի պատանի Զենոնը սկսեր մտածել կյանքի և իր մասին։ Սակայն հայրս այլ կերպ է դատում, նա գտնում է, որ դու հանցանք ես գործել։ Ո՞վ է հայրդ։ Արքոնդ Կլեոնը։ Կլեոնը։ Այ քեզ անական կա։ Քո հայրն անվիճելի ուժեղ մարդ է, բայց դու ուրիշ ես, դու ի վիճակի ես խենթություններ անել, արարքներ, որոնք կարող են ցնցել մարդկանց։ Ես փառք եմ սպասվում Զենոն, ոչ պակաս քան իմը։ Լսիր պատմեմ, թե ինչպես ես սկսեցի չհավատալ աստվածներին։ Այն ժամանակ առևտրական գործերս վատ էին գնում, բայց հույսս չէի կորցնում։ Որոշեցի մի խոշոր գումար շահել ակլորակրվու։ Պաշխարույից պարտք վերցրի 500 դրամի և մի Ռոդոսյան ակաղաղ գնեցի։ Դա մի հրաշք ակաղաղ էր, չի կակարմիր, արցվակտուց, սուր խթաններով, մի ամբողջ ամիս վարժեցնում էի ակաղաղիս, սխտոր ուտեցնում, մի օր էլ երբ տեսա, որ նա դարձել է չար ու հզոր, ինչպես մի սկյութացի, եկավ աշխարհու Թեոդորի մոտ և գրազ բռնեցի։ Թեոդորը համաձայնվեց և իմ շիկակարմերի դեմ հանեց իր սև ակաղաղը։ Այդ գրազի շուրջ հավաքվել էր ողջ շուկան, իմ շիկակարմիրը երկու անգամ ավելի մեծ էր սև ախոյանից, և երբ Թեոդորը տեսավ այդ, գունատվեց և ասաց. Թույլ տուր Հերոստրատ, խնդրեմ հզոր աստվածներին, որ իմ սևը կկռվի նրանց հովանավորության ներքո։ Ես ասացի խնդրեմ։ Թեոդորը գրկեց ականջը, ինչ որ բան չփչաց ականջին, դրեց գետնին, ակլորակռիվը սկսվեց։ Շիկակարմրից թռնելն ու սևուկին գետին գլորելը մեկ եղավ։ Թեոդորը տեսնելով, որ հաշված վարդյաններ է մնացել, գիրկեց ակաղաղը ասելով, թույլ տուր Հերոստրատ, մեկ անգամ էլ խնդրեմ աստվածների հովանավորությունը։ Ես ասացի խնդրեմ, միևնույն է, դա նրան չի օգնի։ Թեոդորը գրկեց ակաղաղը, ինչ որ բան չփչաց ականջին, դրեց գետնին, ակլորակռիվը շարունակվեց։ Ինչ ես կարծում, սև ակաղաղը ասես վերածնվեց, բայց իմ շիկակարմիրը պարտվելու միտք չուներ, ու թեև կռվում կորցրել էր աչքը, միևնույնը, ըմպես հարվածեց, որ սա հավիպես կրկրտաց և կողքի ընկավ։ Թեոդորը նորից դադարեցրեց կռիվն աստվածներին դիմելու համար, ես նորից մեծահոգաբար համաձայնվեցի։ Թեոդորը գրկեց ակաղաղը, ինչ որ բան չփչաց ականջին, դրեց գետնին, ակլորակռիվը շարունակվեց, հրաշք, սև ակաղաղը ասես վերածնվեց, որտեղից նրան այդ ուժերը, նա հարձակվեց իմ շիկակարմրի վրա, փռեց գետնին, սուր խթաններով պատառոտեց կուրծքն ու կծարեց։ Սիրտը, իմ շիկակարմիրը շունչը պչեց։ Ես ինձ գցեցի փողոց, ձերքերս տարածեցի երկին և գոչեցի, ներեք ինձ աստվածներ, որ չեմ ավատացել ձեր զորությանը, դու քրաշ գործեցիք, ես պատժված եմ։
Բայց այդ պահին ինձ մոտեցավ մի ծեր ստրուկ եւ ասաց. Լսիր, Հերոստրատ, ինչ գործ ունեն այստեղ աստվածները? Ամեն անգամ, երբ Թեոդորը դադարեցնում էր կռիվն աստվածներին դիմելու համար, նրա ծառաները մի սևակաղաղը փոխում էին մեկ ուրիշով, ավելի թարմով։ Բիրավրանքից լաց եղա, հետո ծիծաղեցի, հետո նորից լաց եղա, հետո նորից ծիծաղեցի, լաց եղա ու ծիծաղեցի, որովհետև ինձ համար պարզեցի մի մեծ ճշմարտություն. Մարդկային լկտիությունը աստվածներից զորավոր է։ Այս ճշմարտությունը ինձ վրա նստեց 1500 դրամի։ Ես այն նվիրում եմ քեզ։ Անվճար։ Եվ ինչպես ասում են, մեղավորն այն պատմիչն էր, որը անտեսելով դատարանի վճիռը այնուամենայնիվ պատմեց Հերոստրատեսի մասին։ Հովանես, հրաշալի աշխատանք։ Շնորհակալ։ Ուզում եմ նաև իմ շնորհակալությունը եւ շնորհավորանքները հայտնել ֆիլմի ռեժիսորին Ռուբեն Քոչարին։ Ես այդ հնարավորությունը չեմ ունեցել իրեն անձամբ հայտնելու, թող որ այդ շնորհավորանքը լինի եթերից, որովհետեւ իսկապես արժանի ֆիլմ։ Հայ ֆիլմ կինոստուդիայի այս 85 հայ ֆիլմ կինոստուդիայի հետ հետո դուք կասեք արդեն ինչքանով առնչություններ ունեն եւ որ ձեր ֆիլմերը, որովհետեւ ես պիտի խնդրեմ, որ մենք այդ թեմայի շուրջ խոսենք։ Դա ինձ համար շատ կարեւոր թեմա է այս օրերին։ Բայց հայ կինոյի պատմության մեջ կարծում եմ այս ֆիլմը իհարկե գրել է արդեն իր արժանի տեղը զբաղեցրել։ Շնորհակալ եմ անչափ։ Հովանես, հայ կինոյում ձեր կատարած գործերը եւ որ թվականից դուք լծվեցիք, այսպես ասենք, այդ աշխատանքին, որն է ձեր առաջին գործը, կինոգործը։ Իմ առաջին կինոգործը, առաջին մեծ դեբյուտը Հերոստրատն է։ Բայց առաջին գործ կարելի է համարել Լրության սիմֆոնիան։ Վիգեն Չալդրանյանի կերպարը, Վիգեն Չալդրանյանի, այնտեղ շապատների տարբերությամբ է նկարվել, հա, մի քիչ էսկո, մի քիչ ենկո։ Դրանք երկուսն էլ դեբյուտ են համարվում։ Վիգենի գործում ավելի փոքր, իսկ Ռուբենի գործում փաստորեն մեծ դեբյուտ։ Այսպես ինձ համար շատ թանկ կերպար է Լրության սիմֆոնիայի իմ գյումրեցին, որը ես միտումով չտարա տրագիկոմիկ ճանապարհով։ Որտեվ կար այդպիսի խոսակցություն, որ երկրաշարժը եղել է, հիմա ավելի թեթև նայենք, չգիտես ինչ, ես խնդրեցի առաջարկողներին ու ասեցի, որ վերքը թաց է, այստեղ պիտի 10-20-30 տարի մոտավորապես անցնի, սերունդներ փոխվեն, որ գան ու կարողանան հանկարծ ոչ թե հումորով նայել այդ ամենին, հանկարծ ավելի թեթև, հանկարծ այլ կերպ էլի կարողանան ներկայացնել։ Ես ասացի, որ ինձ համար շատ դժվար է։ Վիգենի հետ խոսակցություն ունեցանք ու Վիգենն ասեց. լավ ասեց, Հովջան, դու մտածի ու արի։
Այսինքն թողեց դերասանին լուծելու այդ խնդիրը։ Այդպես թողեց ու կարծում եմ, որ վատ չմտածեցի։ Երեք առաջարկ ունեի։ Մեկը մտածում էի աղանդավորի կերպար, որը խելագարվել է ու աշխատում է վերելակավար, հա, լիֆտյոր։ Ու պիտի անընդհատ ինքը խախտվել է իր աղանդներից ու անընդհատ պատկերացնում է, որ ինքը այդ վերելակով մարդկանց կապում է Աստծո հետ, հետո իջացնում է ներքև։ Այսինքն մի հատ կերպար է մտածել, հա։ Հետո վերելակ չկար այդ տարածքում, որտեղ նկարահանում էինք։ Վիգենն ասեց, լավ, երկրորդը ինչ ես մտածել։ Երկրորդը մտածում էի, որ կռվող տղա, որը Ղարաբաղում կռվել է ու պատահաբար իր գնդակով զոհվել է ընկերը, որից ինքը խելագարվել է ու ամեն անգամ, երբ որ շոկեր էր ունենում, երբ որ ասենք նոպա էր սկսվում շիզոֆրենիայի ու մարդը սկսում էր արդարանալ, որ ես դիտավորյալ չեմ արել, ես չէի ուզում եւ այլն եւ այլն, Վիգը էս էլ սենց ասաց, ասեց, լավ, դետ էլ մի կողմ դնենք, ապա երրորդը, ու երրորդը ասացի մարդ, որը դպրոցական տղա է եղել, հա, 10-րդ դասարանի ու վերադարձել է տուն, տեսել է, որ իր աչքի առաջ շենքը փլվեց, նստեց շենքը, ու հիմա անընդհատ լուցկու տուփեր է հավաքում, ուզում է այդ շենքը կառուցի, որևէ կերպ, բոլորից լուցկի է ուզում, ու այդ ամենը ինքը շատ լուրջ է անում, փորձում է քաղաքը կառուցել։ Այդպես ու եկանք ու միացանք Վիգենի հետ այս մի երրորդ տարբերակին, ընտրեցիք երրորդ տարբերակը, կարծում եմ, որ մենախոսությունը գրեցի, հետո Վիգենի հետ մշակեցինք ու այդպես նկարեց։ Փոքր հատված լինելով, սա ֆիլմում շատ արժանի տեղ ունի, կարծում եմ, որովհետև շատ գեղ, իսկապես շատ խորի մաստ հատված է, Հովանես, այ իսկապես վերքը թաց է։ Այո։ Այդ դրա մասին եք խոսել հենց։ Այո, վերքը թաց է եւ վերքը այս դեպքում կրկնակի էր, նախ որ երկրաշարժ էր տեղի ունեցել ու տասնյակ հազարավոր զոհեր եւ երկրորդ, որ քաղաքը ոչ մի կերպ չէր կառուցվում։ Որը ցավոք սրտի այս պահին է։ Չէ, հիմա լավ ընթացքի մեջ է։ Արդեն։ Պարք Աստծո, այո, ես եղել եմ մի քանի անգամ ու չնայած ես արմատներով չեմ, գյումրեցի չեմ, բայց դե ով չի սիրում Գյումրին։ Այսպես ասած, լեզվի հետ կապված խնդիր չեմ ունեցել։ Խնդիր։ Մենք ուրեմն երևի խնդրենք ռեժիսորին, որ ցուցադրի նաև այդ հատվածը։ Մենք ունենք էլի մի քանի հատվածներ։ Սանի դառնեք երեք ադվի կատե։ Օդնոր համար է դեղի համնս կաց։ Սիկ մեր շենքն է, այդ չորորդ հարգը մեր տունն է, մի ուղակի մի քիչ պլել է էլի, մի ես կուզնեմ սարկեմ, բայց Քարչկո, բժիշկ ջան, ես հաշվել եմ, պատիկարերը 6845 հատ են, որ երկու հատը վերցնեմ, կմնա 6843 հատ, այդ երկու քարը տվեք սարկեմ, կաշխատեմ կուտը։ Ամաս պապաս էր մոտը շենքը, չենս է հուրեմ էր տղեն, իշկեն է, չի դեն, որ ես դե իրենց մարդում կշինեմ։ Բաման ճան։ Քաղաքը պետի շինվի, թե չէ, ծո մարդ եղիք, ուսկով տում կշինվի, չի շինվի, ես կշինեմ, բայց կպլի, կշինեմ, կպլի։ Այ, Վաշակ,
Հովանես, չգիտեմ, ինձ թվում է բան չունեմ ավելացնելու։ Շնորհակալ եմ։ Լավ, քանի որ հուզվեցինք այս հատվածը դիտելիս, մի քիչ ավելի ուրախ բաների մասին խոսանք։ Այսինքն, ամենամեծ ուրախությունը կարծում եմ ամեն հայ մարդու եւ ամեն ընտանիքի հոր դա իր ընտանիքը պիտի պատճառի։ Բարք Աստծո, այո։ Բարք Աստծո։ Ձեր թույլ տվությամբ մենք պատրաստել ենք մի քանի լուսանկարներ։ Եվ իհարկե կան նաև լուսանկարներ ձեր վերջին աշխատանքներից մեկից, Քրմուհուց։ Այո։ Պիտի խնդրեմ ռեժիսորին ցուցադրի լուսանկարները եւ եթե ձեզ դժվար չի, պարզապես մեկնաբանություններ լինեն։ Շատ լավ։ Լավ։ Դիտենք։ Քրմուհի ֆիլմից է։ Վիգեն Չալդրանյանի Քրմուհին, այստեղ կայացել է պրեմիերան, վստահ եմ, որ շատերն են տեսել։ Սա հենց այն պահն է, երբ Տեոն, իմ կերպարը, առաջին անգամ տեսնում է Քրմուհուն ու խելագարվում։ Ու խելագարված հարձակվում է Քրմուհուն սիրելու, այսպես ասած, որի արդյունքում էլ ծնվում է Ագատ Հանգեղոսիկը, այսպես ասած։ Կա չէ այդպիսի կարծիք, որ Ագատ Հանգեղոսը զտարյուն հայ չէ։ Դրա համար էլ Տեոն, որ արքայի դպիրն էր դարձած, արքայի դպիրներ, այդպես էսպիսի կապ է ստեղծվել սցենարով։ Այս ես իմ ավակ աղջկա հետ եմ դիեի Սանուշիկի հետ։ Քանի տարեկան է Հովանես? 15 հրաշ։ Սա իմ Անուշիկ Մարին է։ Գեղեցկուհի տիկին է։ Գեղեցկուհի Մարիս, որին շատ-շատ եմ սիրում, շատ։ Յա, ես էլ ես եմ։ Աբա։ Այդպես։ Ես մի հետաքրքիր, ահա, ես է ողջ ընտանիքս։ Ընտանեկան գեղեցիկ հավաք։ Այո։ Ես էլ էլի ողջ ընտանիքս է, տղաս, գորիկս, լիան, էլան, աչոնիկներս, մարին ու ես։ Իսպես ընտանյոք հանդերձ փորձել ենք մի քիչ ավելի թեթևացնել մեր կենցաղը, մեր առօրյանը, այդպես ֆոտոսեսիա ենք արել։ Հեղինակը, թույլ տվեք ասեմ, որ Հովիկ Մալյանցն է, որը Հայաստանում էր բնակվում, հիմա տեղափոխվեց Բելգիա, այնտեղ ապրելու մշտական, շատ զիլ ֆոտոգրաֆ, շատ։ Զգացվում է։ Փայլուն, հա, գիտակիր գործի։ Հովանես, հարգելի հերոսադիտողներ, ես չգիտեմ ձեզանից շատերը գիտեն արդյոք թե ոչ, բայց ուզում եմ ասել, որ Հովանեսի տիկինը, գեղեցկուհի Մարին, հրաշալի մեր դերասան Վլադիմիր Մսրյանի դուստրն է։ Հենց այդպես։ Հենց այդպես։ Եվ կարծում եմ դրանով ամեն ինչ ասված է, այսինքն Մարին հիմա գրվում է Մարի Մսրյան Բաբախանյան։ Ահա։ Որ ոչ մեկին չներված։ Ահա։ Եվ որ հոր անունը անպատճառ շեշտվի եւ որ ամուսնու։ Իհարկե։ Հովանես, դուք կոլեգաներ եք, բացի նրանից, որ դուք ամուսիններ եք եւ արդեն երկրորդ տասնամյակն եք շուտով բոլորում։ Արդյոք հեշտ է, Հովանես։ Շատ ավելի հեշտ է։ Ես չէի կարողանա ապրել կնոջ հետ, որը, այսինքն, եթե սիրեի մեկ ուրիշին, իհարկե ուրիշ կերպ կլիներ կյանքս, այլ կերպ կդասավորվեր։ Բայց այս դեպքում շատ ավելի երջանիկ եմ ու շատ ավելի շահել եմ այն իմաստով, որ մենք համախոհներ ենք նաև։ Մենք դա ամենակարևոր խնդիրն է, երևի ոտքով ենք քայլում եւ նույն կերպ ենք մտածում, նույն թատրոնում ենք աշխատում, Երևանի Հրաչյա Ղափարյանի անվան դրամատիկական թատրոնում։
Մեծ Ղափլանյանի անվան, իմ դասախոսն է Հրաչյա Ղափլանյանը, ես նրա ամենակրտսեր ուսանողն եմ։ Իսկապես, Հրաչյա Ղափլանյանի կուրսը 15 տարեկանում եմ ընդունվել Հրաչյա Ղափլանյանի կուրս։ Ինչպես ստացվեց այդպես, Հովանես, 15 տարեկանում ընդունվել։ Ճիշտ բառ, ստացվեց։ Ստացվեց։ Սա երևի ուղակի ստացվեց, որովհետև ես ծննդյան վկայականով 1984 թվականին շատ էսպես համարցակ, ինչքան մարդը քիչ գիտի, այնքան համարցակ ու ոգևորված եկա ու դիմեցի Երևանի Գեղարվեստատերական ինստիտուտ։ Այդ ժամանակ զուգահեռաբար դիմել էի նաև Մոսկվայի Գեղարվեստի համալսարան գեղանկարչության բաժին, որտեղ որի համար քույրս Կարինեն նկարչուհի էր, ավակ քույրս ցավոք կորցրեց իրան վերջերս։ Քույրս ուզում էր անպայման, որ ես նկարիչ դառնամ, իսկ ընտանիքի մյուս անդամները հորիցս սկսած ուզում էին, որ ես դերասան դառնամ։ Այդպես ոչ մեկին չնեղացնելու համար եւ դիմեցի միտեղ ատեստատի նույն ժամանակ անդամ։ Այո, պատճենով մյուսով ու երկու բուհն էլ փաստորեն ստացվեց ինձ մոտ ընդունվել։ Ու այդպես զուգահեռաբար սովորեցի, կամաց-կամաց եկա, հասա ինչև չգիտեմ, ինչև հիմա։ Հետո ընթացքում մի բուհել կարողացա ավարտել պարքաստը, Երևանի պետկոնսերվատորիան Կոմիտասի ավանդավ, անցյալ տարի եմ ավարտել, մարդիկ, լուրջ եմ ասում ազդիվ խոսքին ծանրաբեռնվածության հետ, կարողացա հասցնել, շատ ուզում էի վոկալ տեսական բաժինը ավարտել, ես շատ եմ սիրում օպերային արվեստ ու անընդհատ ուզում էի ձայնս մշակել, ինձ միշտ ասում էին, որ ես բարիտոն եմ, հետո պարզվեց, որ տենոր եմ, այն էլ լիրիկո-դրամատիկ տենոր եմ։ Հազվադեպ մի տեսակ, չէի ասի շատ հազվադեպ, բայց պահանջարկ ունեցող։ Այդպես սովորեցի, ավարտեցի պարքաստը, հիմա իհարկե այդպես հնարավորություններ ունենում եք երկեր։ Էստրադայում եմ ավելի շատ, բայց իմ նպատակը բուն որն էր, ինքնա կատարելա գործվել որպես դերասան։ Դերասանը պետք է իր վրա աշխատի, աշխատի ու աշխատի, երբեք որևէ տարիքում չի կարելի ասել վերջ, ես արդեն հասա, չգիտես ինչի, չէ, հասնել չկա, կատարյալին հասնելու համար պետք է անընդհատ ձգտել, կատարելության հասնելու համար ինքնակատարելագործում, կատարյալ Աստվածը ինքը ձգտում է, չկա իրականում, չէ, Աստված է կատարյալ, Աստուն հասնելու համար պիտի ձգտես, այսպես էլ գործիդ մեջ կատարելության հասնելու համար դու պիտի անընդհատ ձգտես, ձգտումն էլ դատարկ պիտի չլինի, կամ սրան նրա հաշվին, սրան նրան թաղելու, տրորելու, վրայով անցնելու հաշվին ոչինչի չես հասնի, այլ ինքնակատարելագործմամբ միայն կարող ես արվեստում որևէ բանի հասնել, որևէ բառ ասել, հա՞։ Այո։ Էլի լրջացա։ Էլի լրջացանք, բայց զարմանալի մի բան է կատարվում, հեռանում ենք եւ էլի մոտենում։ Լավ։ Հովանես, երկ արվեստը, այո, երկը ձեզ որևէ ֆիլմում, որևէ ներկայացման մեջ, գիտեք, պետք եկել է, դուք կարողացել եք, որովհետև երկող դերասան մի քիչ ցավոք եմ ուզում ասել, մի քիչ հազվադեպ է լինում, իսկ այն, որ դուք երկող դերասան եք, դա շատ ու շատ մեծ առավելություն է, շատ։ Շնորհակալ եմ։ Ասեմ, ես ունեմ շատ լավ առաջարկ, որի մասին կասեմ, երբ որ հաստատվի պրոյեկտը, բայց դա ամերիկյան մյուզիկալում մասնակցելու բան է, եւ որին ես շատ երկար եմ պատրաստվել եւ պատրաստվում, դեռ ընթացքի մեջ է, բայց Աստծով եթե սա ստացվեց, ապա սա լինելու է պահանջը այսպիսին, բնականաբար եթե մյուզիկալ է, լայվ կատարում, եթե մյուզիկալ է, այդտեղ կա շարժում, բալետ, ակրոբատիկա, պար, երկ, վերևի նոտաներ, ամեն բան, ու այս ամենի մեջ չի կարելի լինել դելետանտ, չի կարելի գնալ ասել, գիտեք ոնց, մի քիչ կոմպրոմիսի գնացեք, էլի ես հայաստանցի եմ, պետք չի, կոմպրոմիսի չգնաք, որովհետև ես հայաստանից եմ, որովհետև ես ներկայացնեմ մի երկիր, որը դարերի խորքից է գալիս եւ ունի այնպիսի տիտաններ ունեցել է եւ դեռ կունենա, որ մենք, ես եւ իմ նմանները, այսպես արանքում ընթացքում պիտի կարողանան շատ զգուն լինել ու զգուշ, հանկարծ սխալ բաներ չանենք, հանկարծ չպախարակենք մեր երկիրը, մեր ազգը, մեր անունը, հա՞, դրա համար
պատասխանատվությունը շատ կարևոր բան է։ Մանան տղամարդ։ Իհարկե, իհարկե, Հովանես, եւ տա Աստված, որ դա իսկապես իրականության վերածվի, այ պլաստիկայի մասին, այ նոր խոսեցիք պլաստիկայի մասին, կարծում եմ, որ Քրմուհում մենք տեսանք լիուլի այդ պլաստիկան։ Հա։ Ես մի ֆիլմ էի նկարահանվել, անտրոպոլոգիա, մարդաբանություն, այնտեղ խաղում էի միմ։ Օ։ Որը, հա։ Այսինքն զբաղվել եք նաեւ պանտամիմայով։ Այո, իհարկե։ Իհարկե։ Բա դա դերասանի։ Հարգելի հեռուստատեսներ, մենք բացահայտումների, այսօր մենք բացահայտումների մեջ ենք, որովհետև դեռ բացահայտվելու են տաղանդներ։ Հովանես, այ 68 թվականի հուլիսի 1-ին երևի ձեր մայրը Աստծուն խնդրել է իրեն պարգևել բազմաշնոր զավակ, իսկ այդ պահին պատուհանները բաց են եղել։ Հաստատ, որովհետև կարծում եք։ Կարծում եմ, որովհետև մենք Այ շնորհակալ եմ անչափ։ Շնորհակալ եմ, որ ինձ հրավիրել եք ձեր հեռուստաընկերություն, որ այսպես մեծարում եք, որ լավ բաներ եք ասում։ Շոյված։ Մենք գնահատում ենք, Հովանես, հավատացեք, գնահատում ենք այն ամենը, ինչ կատարվում է։ Ես շատ սիրում եմ Քրմուհին ֆիլմը։ Այդ ֆիլմի մեջ ես տեսնում եմ մեծ էսթետիկա։ Քննադատողները շատ են, գովացողները, մի խոսքով, դա չի էական, էականը այն է, որ ես անձամբ սիրում եմ այդ ֆիլմը։ Շնորհակալ։ Սիրում եմ ձեր կատարումը, սիրում եմ։ Կարևոր է, որ անտարբեր չեն մարդիկ։ Բայց այո, ամենասարսափելին իհարկե անտարբերությունը կլիներ, բայց չեմ կարծում, որ գտնվի որևէ անտարբեր մարդ։ Այսինքն, մենք ձեր վերջին աշխատանքների մասին էլ գաղափար ունենք, դիտել ենք, ծանոթ ենք Քրմուհուն, բայց արդեն մոտենում ենք իսկապես վերջին աշխատանքին, Մետամորֆոզին, այնինչ դուք նկարահանել եք որոշ մասը Երևանում եւ որոշ մասը այստեղ պիտի նկարահանվի։ Ոչ միայն Երևանում, ընդհանրապես Հայաստանում։ Որտեղ։ Օ՜։ Ես որ սկսեմ թվարկել, թե քանի ամիս է տևել նկարահանումների ընթացքը։ Ընդհանուր երևի 4, հա։ 4 ամիս։ Մոտավորապես այդքան արդեն նկարահանել ենք, արդեն վերջացրել ենք, մնացել է կինոյի լեզվով ասած աբրատնիները, հա։ Հիմա պահեր կան, որ միմիայն Միացյալ Նահանգներում է պետք նկարահանել, այդ առիթով եմ ես եկել։ Հիմա դրա համար եմ ասում, չգիտեմ շոուս կկայանա, չի կայանա, ներկայացումս կարողանամ խաղալ թե չէ, որովհետև գրաֆիկը շատ խիտ է։ Այստեղ աշխատում ենք շատ պիտի հասցնենք տեմպերով, հա, ու ասացի, որ այս մազերի ամբողջ պատմությունը կախված է երբարի։ Ես պատկերացնում եմ, դա ինչքան է նեղություն պատճառում ձեզ, Հովանես։ Խաղում եմ Քրիս Դևիդսոն, որը բայքեր է, որը տիրապետում է վիրտուալ աշխարհներին ու որդուն իր հետ անընդհատ տանում է տարբեր հարթություններ, տարբեր վիրտուալ աշխարհներ, ընկնում են Քրիստոսի խաչելություն, ընկնում են տարբեր աշխարհներ, ընկնում են strip club-ը, տարբեր, ինքը շատ հետաքրքիր ֆիլմ է ու այդ ամենը շատ արդարացված է, հենց այնպես չի։ Մի խոսքով, մտքի արագության մասին է ֆիլմը, վիրտուալ աշխարհների մասին է, վիրտուալ աշխարհում կորելու, մոլորվելու եւ այլևս ինքդ քեզ չգտնելու վտանգի մասին։ Հայտնվելու որևէ այլ աշխարհում։ Այո, եւ որդուն այլ ժամանակահատվածում։ Ասացի չէ, որ որդուս դերը խաղում է Էդի Դելեոնը, մեր ամերիկացի ամերիկահայ դերասան։ Փայլուն է խաղում, փայլուն երիտասարդ, որը կարճամետրաժ ֆիլմեր է նկարահանում, անընդհատ զբաղված։ Այսինքն ռեժիսորական աշխատանքով զբաղվում է։ Այո, 21 տարեկան տղա է, բայց առավոտից իրիկուն աշխատում է եւ իր վրա, եւ իր ֆիլմերի վրա, եւ իր մոնտաժի վրա, եւ իր ֆիլմերի ձայն դնելու ամեն վարկյանը նրա զբաղված է, որովհետեւ ունի փայլուն ծնողներ։ Նրա մայրը Փայլուն կին է եւ արագ օգտվելով առիթից ասեմ, Ալիսը Մելիքյան ճիշտ հայկական մոր ավանդական կերպար, նվիրված որդուն։ Տանում է հերթական կաստինգի, edition-ի են գնում Էդիի հետ, մաման ու Էդին, ու այս պրոդյուսերը կամ չգիտեսով դուրս է գալիս ու հարցնում է, ասում է, ո՞նց է պատահել, որ դուք այսպիսի հրաշք տղա ունեք։ Ալիսը միանգամից հայ կնոջ այդ խելացի պատասխան էլի, ասել է, ապա նայեք, ասել է, այսքան երիտասարդների մեջ ո՞ր մեկն է մոր հետ եկել։
Նա ասել է ոչ մեկը, ասել է այդ դրա համար էլ երևի դուք հավանում եք որդուս, որովհետև ես անընդհատ առաջնորդում եմ նրա բոլոր քայլերը։ Եվ մայրը Ալիսա Մելիքյան, եւ հայրը Սերջիոն Մելիքյան ամեն կերպ, ամեն բան անում են, որպեսզի իրանց զավակը զբաղվի իր սիրած աշխատանքով։